հարավային շրջանում, երբ որ սառցապատը լինում փողոցները, այս խնդիրը ավելի ակտուալ է դառնում, քան այլ եղանակներին։ Մենք խոսելու ենք ազդրոսկրի վզիկի կոտրվածքի մասին, այսպես ասած, որը որ շատ հաճախ հանդիպում է շրջանում այս եղանակի պայմաններով։ Մեր հիվանդը 63 տարեկան կին է, որը որ վայր է ընկել սառցապատ մակերեսին, կոտրել է ազդրոսկրի վզիկը, և հետաքրությունը հարցի կանում է նրանում, որ այս կոտրվածքների բուժումը տարբեր տարիքային շրջաններում, տարբեր տարիքային խմբերի մոտ ունի տարբեր ձևաչափ, և եթե մենք հազվագյուտ հանդիպող պատանեկան կամ երիտասարդ տարիքում հիվանդներին գրեթե չենք վիրահատում, 25-ից բարձր մինչև 45-50 տարեկան երևի աշխատում ենք պահպանողական վիրահատություն կատարել, այսինքն փորձում ենք պահպանել մարդու բնական հոդը, պահպանել այդ կոտրված հատվածը, և դրան հասնում ենք տարբեր մետաղական իմպլանտներով, նրանց ֆիքսելու միջոցով, ապա 50 տարեկանից հետո, 50-ից մինչև 65 տարեկան մեր հիվանդները ընկնում են արդեն ռիսկի խմբի մեջ, երբ որ չնայած բոլոր ջանքերին, ընդամենը 50% դեպքերում են, որ մեր վիրահատության արդյունքում մենք գլխիկը կարողանանք պահպանենք, և դա պայմանավորված է նրանով, որ այդ օրգանիզմի այդ հատվածը ունի շատ նուրբ արյան շրջանառության ցանց և շատ յուրահատուկ արյան շրջանառության ցանց, որը տարիքային խմբերով փոփոխության է ենթարկվում, և մոտավորապես 65 տարեկանից բարձր համարվում է, որ ընդհանրապես այս կոտրվածքները որևիցե ֆիքսելու որևիցե տարբերակը ինքը չունի, և այսօր մենք բացատրելով մեր հիվանդին բոլոր հնարավոր ռիսկերը և խնդիրները, եկանք եզրակացության բոլորովս, որ մենք չենք գնա փորձի պահպանենք գլխիկը, հիվանդը գերադասեց այսպես կոչված one shot operation տարբերակը, այսինքն մեկ վերջնական վիրահատություն, և այդ մեկ վերջնական վիրահատությունը անվանում է total endoprotezavruma, այսինքն մենք ամբողջովին փոխարինեցինք հիվանդի ախտահարված կոնքազդային հոդը արեստական կոնքազդային հոդի, որը շատ արագ թույլ կտա նրան ապակինվել, և մոտավորապես 4-5 շաբաթից ինքը կվերադառնա իր լիարժեք ամենօրյա կյանքին։